Ողջունում եմ ձեզ բոլորիդ սիրելի բարեկամներ, այսօր կրկին կիրակի է և մեր ուղիղ եթերի ծառայությունում ես ձեզ հետ կկիսվեմ Աստծո խոսքից և պատգամը, որի մասին ուզում եմ խոսել ձեզ հետ, վերնագրել եմ այսպես. Դադարեց մեր գինին Տեր։ Միգուցե որոշներին տարօրինակ թվա, ինչ գինու մասին է խոսքը, բայց այդ մասին երևի մի փոքր ավելի ուշ, որովհետև իմ ծառայությունը երևի սխալ կսկսեմ, եթե չսկսեմ նրանից, որ շնորհավորեմ այսօր բոլոր հայրերին այս գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ամեն տարի այս ամսվա շաբաթ, այս կիրակին տոնում են հայրերի տոնը։ Ցավոք սրտի այդ տոնը կարծում եմ Հայաստանում չկա, չգիտեմ քանի երկրներում կա նույնպես, սակայն գիտեմ, որ Հայաստանում չկա, կա մայրերի տոն, կա կանանց տոն, ինքն էլ մեկ ամսյակով շատ հրաշալի է, մալադեց կանայք կարողացել են իրենց տոնը և ինչը իրենց է վերաբերվում հաստատեն, սակայն շատ ափսոս, որ հայրերի տոնը չի հաստատված, որովհետև կարծում եմ, որևէ մեկը չի կասկածում, որ հայրերը չափից դուրս կարևոր մարդիկ են մեր կյանքերի մեջ։ Գիտեք, երբ կյանքից հեռանում է տան հայրը, այդ տան կնոջը անվանում են որբևայրի։ Երեխաներին ասում են միակողմանի ծնողազուրկ, ժողովրդական բառով երբեմն էլ ասած որբեր, այնքան այդ ամեն ինչը տգեղ է հնչում, կարծես ընտանիքի ստատուսը միանգամից փոխվում է։ Եթե մեծ բանաստեղծն ասել է, թե մայրս մեր տան սյունն է, ապա ես ուզում եմ նշել, որ չեմ կարծում, որ որևէ մեկը համաձայն չէ ինձ հետ, որ հայրն էլ տան տանիքն է։ Եթե մայրը տան սյունն է, ապա հայրն էլ տան տանիքն է։ Եթե տանիքը չլինի, այդ տունը տան նման չի կարող լինել, որտեղ տանիքն է, որ արտաքին աշխարհից բոլոր փոթորիկները, քամիները, բոլոր քարերը եւ հարվածները իր պատասխանատվության տակ է վերցնում։ Այդպես չէ, այնպես որ սիրելի եղբայրներ, որոնք մեր եկեղեցուց են եւ մեզ միացել են այս on-line ծառայությունում, շնորհավորում եմ ձեր տոնը եւ բոլոր նրանց, ովքեր տարբեր երկրներից, Եվրոպայից, Ռուսաստանից, Հայաստանից միացել են այս ուղիղ կապի ծառայությունում մեզ, սիրելի եղբայրներ, շնորհավորում եմ ձեր տոնը, անկախ նրանից, որ Հայաստանում չկա այս տոնը կամ չեն տոնում, մի տոն կա փետրվարի 23-ին, երբ եղբայրները ուզում են հիշեցնեն, որ այսօր տղամարդկանց տոնն է, կանայք անմիջապես ասում են, «Էդի հին տոն է, էդի սովետական տոն էր» եւ այլն։ Սակայն ես կարծում եմ ազգային ժողովը շատ լավ կանի, եթե այս ծրագիրը մշակի եւ տարվա մեջ մի հատ լավ եղանակի, մի հատ լավ սեզոնին այս տոնը հիմնի Հայաստանում հայրերի տոնը, որոնք արժան են հարգանքի եւ պատկառանքի։ Սիրելի եղբայրներ, ձեզ շնորհավորել եմ մեր Facebook-յան էջում մի բանաստեղծություն դնելով ծառայության վերջում, եթե ժամանակ ունենաք, ազատ կլինեք, կարող եք այդ բանաստեղծությունը լսել, դա վերաբերվում է բոլոր հայրերին։ Սա ձեզ համար շնորհավորում եմ ձեր տոնը։ Ես երկար չեմ ուզում շնորհավորանքներ կամ մաղթանքներ ասել, այլ պարզապես ուզում եմ մի բառով ասել եւ թող այդ բառի մեջ ամփոփվի ամբողջ մի գաղափար, երբեք բացակամ եղեք, կամ էլ անժամանակ մի բացակայեք։ Եղեք միշտ ձեր ընտանիքների մեջ, եղեք առողջ, եղեք առույգ, եղեք ուժեղ, միշտ եղեք նրանց հետ, որովհետև ձեր բասկի զորությունը պահում է ձեր ընտանիքին եւ ձեր ձեռքը կերակրում է ձեր ընտանիքին եւ ձեր որդիները ձեր կարիքն ունեն, որքան էլ հայրերի եւ որդիների մեջ միշտ էլ եղել են կամ կլինեն էլ խնդիրներ կամ արգելքներ կամ որևէ անհասկացողություններ, խնդիրներ, Հիսուսն այստեղ է, որ հայրերի սիրտը ուղի որդիներին եւ որդիների սիրտը ուղի հայրերին, մեր գործն է, մեր ծառայությունն է եւ մեր պաշտոնն է մեր ընտանիքներում ներողամտություն բերել, խաղաղություն բերել, հաշտություն բերել, լավ,
Որքան էլ մեր որդիները սխալ կլինեն, մեր կողմն է միշտ սիրել նրանց, միշտ ներել նրանց, միշտ խնամել նրանց։ Այո, որքան էլ նրանք կմեծանան, ինչ տարիքի էլ կլինեն, նրանք միշտ կմնան մեր երեխաները, իրենց դրական եւ բացասական կողմերով, մենք կմնանք նրանց ծնողները, սակայն այսօր խոսքը վերաբերվում է ձեզ հայրեր, ձեր տոնը շնորհավոր լինի, իրականում Տերը պահի ձեզ, երբեք չբացակայեք։ Երբեք չբացակայեք ձեր ընտանիքներից։ Իսկ այժմ թույլ տվեք սկսենք այսօրվա մեր ծառայությունը, կրկնում եմ բոլոր նրանց, ովքեր նոր միացան մեզ, պատգամը, որի մասին ուզում եմ այսօր խոսել ձեզ հետ, վերնագրել եմ այսպես. մեր գինին դադարեց Տեր։ Մինչ կանցնեմ պատգամի բուն թեմային, ուզում եմ մի բան ասել։ Դեռ մեկ ամիս էլ չէր անցել այն դեպքերից, երբ այստեղ Միացյալ Նահանգներում աֆրոամերիկացի Ջորջ Ֆլոյդին ոստիկաններից մեկը սպանեց, ես կարծում եմ ինչպես COVID-19 հայտնի դառավ ամբողջ աշխարհին, չկա մարդ երևի ամբողջ երկիր մոլորակում, որ չիմանա ինչ է կորոնավիրուսը, COVID, այնպես էլ կարծում եմ հանրությանը, հասարակությանը, տարբեր երկրներին, որովհետև ես տեսա, որ այստեղի կատարվածները թափանցեցին մի կարճ ժամանակ հետո Եվրոպայում, թափանցեցին Ռուսաստանում եւ տարբեր տեղերում։ Ուզում եմ ասեմ, որ չկա մեկը երևի տեղյակ չէ, որ ընդամենը մեկ ամիս դեռ չի լրացել մեկ ամիսը, որ այստեղ Ջորջ Ֆլոյդի մահից հետո անմիջապես բարձրացան բողոքի ցույցեր ռասայական խտրականության դեմ, ինչ ելնել, որ շատ ճիշտ է, որ պետք է չլինի ռասայական խտրականություն, հատկապես մենք, քրիստոնյաներ, սիրելի Աստծո որդիներ, դուք որ վերստին ծնված եք, դուք պիտի իմանաք, որ Աստծո խոսքում գրված է, որ Քրիստոսը մեռել է ամեն ազգերի, ամեն լեզվի եւ ամեն ցեղի համար, այնպես որ ել չկա մեզ համար ոչ հույն, ոչ հրյա, ոչ սևամորթ, ոչ սպիտակամորթ, մենք բոլորս էլ Աստծո մեջ եղբայրներ եւ քույրեր ենք, ամեն, այնպես որ ես դատապարտում եմ եւ խիստ դեմ եմ ռասայական խտրականությանը, սակայն դեռ Ջորջ Ֆլոյդի դեպքերը չէին վերջացել, որտեղ բողոքի ցույցերը վերածվեցին մասսայական զանգվածային անկարգությունների, թալանի եւ կողոպուտի, ինչպես դուք երևի նորություններում բոլորդ էլ արդեն տեսել եք, տեղեկացվել եք, դեռ էլ չէր անցել կարճ ժամանակ եւ հանկարծ կրկին մի նոր պայթյուն, կրկին աֆրոամերիկացու մահ, այս անգամ Բրուքսի եւ կրկին ոստիկանների կողմից։ Հիմա այս պահին կարևոր չէ որ նստենք եւ քննարկենք ով էր ճիշտ, ով էր սխալ, սակայն ուզում եմ ասել, որ այդ նույն բողոքի ցույցը բացացավ նորից Ամերիկայի տարբեր նահանգներում, տարբեր քաղաքներում, որին հետևեց կրկին զանգվածային անկարգությունները, թալանը եւ կողոպուտը։ Ինչի համար եմ ես այս ամեն ասում, ամերիկացիները սա անվանեցին ամերիկյան ողբերգություններ։ Երբ ասում ենք ամերիկյան ողբերգություն, այն ասոցացվում է Թեոդոր Դրայզերի ամերիկյան ողբերգություն, ուրեմն հայտնի վեպի հետ, որը գրվել է այս մեր օրերից 100 տարի առաջ, վեպում Դրայզերը նորովի ներկայացնում է սովորական մարդու կյանքի դառնությունները, մարդու դժբախտությունները, որոնք այնքան հարազատ էին Դրայզերին եւ նա դա անվանեց ամերիկյան ողբերգություն, սակայն այնինչը որ այսօր է կատարվում, նման չէ Դրայզերի գրած ողբերգությանը։ Սա համարեք, հավատացեք, իրական ողբերգություն է։ Գիտեք, միշտ էլ Ամերիկան համարվել է առաջընթացի հայրենիք, այդ թվում նաև իրավաբանական ոլորտում, հումանիտար օգնությունների մեջ եւ առաջի տեղերից մեկը, որ առաջընթացի հայրենիք է կոչվում նաև այս հարցում ներգաղթյալների։ Միշտ էլ եղել է առաջատար երկիր, միշտ էլ եղել է օրհնված երկիր, սակայն այսօր ոչ միայն աշխարհը, Ամերիկան էլ նույնպես այլևս նույնը չէ, եւ եթե այսօր Դրայզերը կենթանի լիներ, այսօր նա կվերանայեր իր ամերիկյան ողբերգություն վեպը գրելով ամերիկյան ողբերգություններ։ Բայց մի բանն է արդիական, որ մարդկանց ուրախությանը հերթափոխի է եկել տխրությունը։ Ասում են աշխարհում ինչպես կարող ես իմանալ, որ այսինչ անձնավորությունը հայ է, եթե նա Հայաստանում չէ։ Եվ միանշանակ բոլորը պատասխանում են աչքերից։ Ինչու կարող ես աշխարհում ցանկացած միտեղ որտեղ հայ տեսնես, իմանաս որ դա հայ է։ Ինչու աչքերից։ Ինչու, որովհետև միշտ հայի աչքերը տխուր են։ Սակայն այսօր ոչ միայն հայի աչքերն են տխուր,
Այսօր շատ-շատերի աչքերն են տխուր։ Այսօր մարդիկ ոչ թե միայն կախ գլուխները կախ տխուրման են գալի փողոցներում, դիմակները երեսներին, ձեռնոցները ձեռքերին, ինչ որ սահմանափակումների մեջ, ինչ որ նոր սահմանափակման երկրորդ ալիքի վախից ճկնած, կորցրած աշխատանքները, կորցրած իրենց ուրախությունը եւ այլն։ Տեսնում ես համատարած ժողովրդի մեջ տխրություն կա։ Գիտեք, այդ տխրությունը միայն այստեղ չէ։ Ես տեսնում եմ նաեւ ինչ է կատարվում Հայաստանում։ Այս ժողովուրդը իսկապես ամեն անգամ, երբ ես արթնանում եմ եւ ամեն անգամ առավոտյան, երբ կարդում եմ, ես նայում եմ լուրերը, ես միշտ աստծուն ասում եմ. Տեր, 30 տարի է այս երկիրը չի տեսնում վերջապես այն լիաթոք ուրախությունը, այն լիաթոք խաղաղությունը, որ արժան է այս երկիրը, արժան է մեր ժողովուրդը։ Ինչու ոչ, ամեն անգամ ամենուր նույն ցույցերը, նույն բողոքի ցույցերը, նույն ոստիկանների բռնությունը ժողովրդի նկատմամբ, գետինների վրա փռել ժողովրդին։ Նայում եմ, մտածում եմ, այս անձնավորությունը մեծահասակ տղամարդ է։ Միգուցե սա երեք իր խնամիների, իր որդիների, իր ընտանիքի անդամների հետ նստել հացակեր է, բայց այսօր հեռուստացույցով կամ ինտերնետով իր հարազատները նայում են եւ տեսնում են այս անձնավորությունը, հակից շորերը ոստիկանները պոկում են, գետնով մեկ քարշ են տարի 60-ից տղամարդուն եւ այլն։ Եվ այս ամենը այնքան տխուր, այնքան տգիր, չգիտեմ, միգուցե սա այլ երևանյան ողբերգություններ են, չգիտեմ, բայց ամեն ինչը ընդհանուր շատ տագնապալից է, շատ տխուր է։ Նկատում ես, որ ժողովուրդը քայլում է բողոքով, բողոքում էին անցյալ տարի, բողոքում էին 10 տարի առաջ, բողոքում էին 20 տարի առաջ, բողոքում են 3, բողոքում են այսօր, կբողոքեն վաղը։ Եվ ինչ է լինելու այս ժողովրդի հետ։ Ինչն է կորել իրանց մեջից, ինչն է պակասում ժողովրդին, որ ժողովուրդը չի կարողանում, ինչն է պակասում, որ չի կարողանում ժողովուրդը լիաթոք ուրախանա։ Այս մասին մի քանի րոպե ավելի ուշ, լավ։ Օրեր առաջ ես մի քրոջ հետ մեր եկեղեցու ծառայողներից դուրս եկա եւ գնացի խանութ եւ այդ քույրը ինձ մի հարց տվեց։ Երբ մենք մեքենա նստեցինք, նա ինձ հարցրեց. «Էլ երբեք լավ չի լինելու»։ Ինչպես ես կարծում ասեց։ «Էլ երբեք չենք ուրախանալու»։ Էլ չի լինելու նենց որ առաջվա կյանքը լինի, առաջվա ազատությունը, առաջվա ուրախությունը, առաջվա ջերմությունը, առաջվա հանգստությունը, ապահովությունը։ Գիտեք, այսօր այս քույրը հենց հիմա մեզ մեր ուղիղ եթերի ծառայությունում միացել է, ես նրան ոչինչ չպատասխանեցի, որովհետև երբ նա այդ հարցը տվեց, հենց այդ պահին մեքենայի մեջ իմ մեջ ծնվեց այս պատգամը. դադարեց մեր գինին Տեր։ Ես ուզում եմ եւ իրեն եւ այսօր ինձ բոլոր լսողներին այստեղ պատասխանել. Արդյոք լավ է լինելու, արդյոք մենք կրկին ուրախանալու ենք, արդյոք էլ մենք չենք ապրելու զգալով, որ ինչ որ հեծություն կա մեր վրա, ինչ որ տանջանք կա, ինչ որ անքուն անհանգիստ գիշերներ կա, մեկը աղաղակում է հացի խնդրի համար, մյուսը աղաղակում է անօրենության դեմ, մյուսը անիրավության դեմ, այն մյուսը ինչ որ չգիտեմ ում կողմնակիցն է, այն մյուսը ում աջակիցն է, եւ այսպես բոլոր ժողովուրդը խառն է, եւ վերջապես արդյունքում է ժողովուրդն է տուժում, ամեն մեկը կարծես մնում է իր տեղում, ամեն մեկը կարծես վերջում մնում է իր աթոռի վրա, բայց տուժում է եւ ինչպես միշտ էլ տուժել է սովորական ժողովուրդը, եւ սա ցավալի է։ Լավ կլինի վաղը, թե այսպես էլ կմնա, եկեք մի բան էլ նայենք, որից հետո կկարդանք Աստծո խոսքից մի համար։ Ակամայից հիշել եմ Հովհաննես Թումանյանին։ Հովհաննես Թումանյանը 1904 թվականին մի ուրեմն պոեմ գրեց Թմկաբերդի առումը եւ ես ուզում եմ անպայման այդ պոեմից մի մեջբերում անել այսօր բոլորիդ, որոնք լսում են հիմա ինձ։ Գիտեք, Հովհաննես Թումանյանը դեռ 100 տարի առաջ կարծում էր, որ աշխարհն այնքան է փոխվել եւ կարծում էր, որ շատ է փոխվել։ Ես մտածում եմ, եթե Հովհաննես Թումանյանը եւ Թեոդոր Դրայզերը այսօր ապրեին մեր ժամանակներում, ինչ կգրեին նրանք, ինչպես կարտահայտվեին, եթե նմանատիպ բաները դեռ չտեսած նրանք գրել են հետևյալը։ Եվ այսպիսով եկեք մի մեջբերում կարդանք Հովհաննես Թումանյանի Թմկաբերդի առումը պոեմից, որտեղ մի թափառական աշուղ պատտվում էր ժողովրդի մեջ, պատտվում էր ու պատգամ էր տալիս, եւ ով լսեց այդ աշուղի պատգամին, ով ականջ դրեց, աշուղը մի կարևոր բան էր ասում էր, հեյ պարոններ, ականջ արեք, թափառական աշուղին,
Սիրուն տիկնայք, ջահել տղերք, լավուժ դրեք իմ խաղին, մենք ամենքս հյուր ենք կյանքում, մեր ծննդյան փուչ օրից, հերթով գալիս անց ենք կենում այս անցավոր աշխարից, անց ենք կենում սեր ու խնդում, գեղեցկություն գանձ ու գա, մահը մերն է, մենք մահինը, մարդու գործն է միշտ անմա։ Այո, միակ բանը, որ այս պոեմը հիշելուց իմ միտս եկավ հետևյալն էր, անց են կենում սերն ու խնդում, ուրախություն, սրա մասին եմ ուզում այսօր խոսել, ուրախություն, որտեղ է այն, մեր ուրախությունը դադարեց Տեր, ասեց Երեմիան, մեր գինին դադարեց Տեր, ասեց Երեմիան։ Եկեք կարդանք միասին ողբ Երեմիայի 5-րդ գլուխը 14-18 համարից։ Գիտեք, նույն ժամանակների, իհարկե Երեմիան մեր ժամանակներում չի եղել, բայց այդ ժամանակներ, որտեղ Երեմիան էր ապրում, նույն ձևի անհանգիստ էր ամեն ինչ, նույն ձևի Երուսաղեմը կոտորում էին, կանանց բռնաբարում էին, աղջիկներին բռնաբարում էին, երեխաներին սպանում էին, քաղաքը վառում էին, անհանգիստ էր կյանքը Իսրայելում, անհանգիստ էր ժողովրդի կյանքը, եւ այդ ժամանակ էր, որ Երեմիան այս ամենը տեսնելուց գրեց հետեւյալը. դադարեց մեր ուրախությունը, Տեր։ Ողբ Երեմիա 5:14-ից կարդանք, լավ։ Ծերերը դադարեցին դռնիցը, երիտասարդները իրանց երգելուցը, դադարեց մեր սրտի ուրախությունը, մեր պարը սուքի փոխվեցավ, վայրը ընկավ մեր գլխի թագը, վայ մեզ, դադարեց մեր սրտի ուրախությունը, մեր պարը սուքի փոխվեցավ։ Գիտեք, օրեր առաջ ես նայում էի դեռ COVID-19 չսկսած կորոնավիրուսից առաջ Հայաստանի դպրոցներից մեկում, որտեղ պոեզիայի ժամ կար եւ նշում էին մի հեղինակի ուրեմն 100-ամյա տարեդարձն էին նշում, ես տեսա, որ դահլիճը լիքն էր ծնողներով, աշակերտները պատրաստված, գեղեցիկ մի հատ երեկո էր, ուրեմն ուսուցիչները բոլորը կանգնած, ինչ որ հուզումնալից պահեր, կարդում էին, արտասանում էին, ծափահարում, ծաղկեփունջներ եւ այլն, նայում էր դահլիճը լիքն է, դպրոց եւ աշակերտ, ուսուցիչ եւ աշակերտ, բայց այսօր այն դադարեց, դպրոցական նստարանները արդեն մի քանի ամիս դատարկ են։ Ամենատխուր վերջի զանգը վերջին 100-ամյակում երևի եղավ այս տարի։ Մանկապարտեզները դատարկ են, մանկան ճիչերը այլևս չկա, ամենտեղ դատարկ է, գրված է երիտասարդների պարը փոխվեցավ, պարը սուքի փոխվեցավ, դադարեց մեր ուրախությունը, Տեր։ Ես հիշում եմ նաև կանայի հարսանիքը։ Ինչու եմ հիշում կանայի հարսանիքը, որովհետև ուզում եմ բոլոր նրանք միգուցե ովքեր առաջին անգամ են լսում, որ գինին Սուրբ գրքում դա ուրախության խորհուրդն է, կամ ասենք ուրախությունը գինու խորհուրդն է, լավ չես կարող այս Երեմիայի հատվածը, այս կոնտեքստը կարդալուց հետո չհիշել Հովհաննես ավետարանում կանայի հարսանիքի այն հրաշքը, որ տեղի ունեցավ Տեր Հիսուսի միջոցով, իմիջայլոց դա նրա առաջին հրաշքն էր, եւ կանայի հարսանիքում մի խնդրեմ էր եղել, գինին վերջացել էր, հա, ուզում եմ մի քանի րոպե խոսալ այն մասին, թե հրեական ավանդության մեջ, հրեական կուլտուրայի մեջ ինչ էր նշանակում 7 օր 7 գիշեր գինո հարսանիք անել եւ այդ 7 օրը 7 գիշերը պիտի անպայման գինի խմեին։ Ուրեմն այն ժամանակ փեսան էր պատասխանում հարսանիքի համար եւ հարսանիքը տևում էր 7 օր։ Հարսանիքը տևում էր 7 օր եւ եթե հարսանիքի առաջին եւ երկու օրերը ուրեմն տրվում էր հարսնքատերերին, ուրեմն ամենալավ եւ թունդ գինին, որից հետո երբ որ արդեն մարդիկ խմել էին, կերել էին, արդեն ինչ որտեղ նաեւ հարբել էին, տրվում էր արդեն ավելի հասարակ եւ սովորական գինիներ, այո, ուրեմն այդ ժամանակ հենց հարսանիքի առաջին օրը գինին դադարեց։ Եթե փեսան, որը հարսանիքի պատասխանատուն էր, ուրեմն պետք է ամբողջ հարսանիքի ծախսերի եւ ամեն ինչի համար պատասխան տար, ուրեմն երբ որ գինին վերջացավ, ինչ կարող էր նրա հետ տեղ ունենալ, այդ տեղեր ունենալու հետեւյալը, ինչքան որ նա ապրեր, սեղանապետը, որը հսկում էր եւ պատասխանատու էր ամեն ինչի համար, մոտեցավ եւ փեսային ասեց, որ գինին պակասել է, գինիդ վերջացել է։ Եթե հանկարծ գինին վերջանար,
Փեսան որքան էլ որ ապրեր, ինչքան էլ որ ապրեր, ինչքան ժամանակ, ամենով որ տեսներ այդ հարսնկատերերից, հարսանիքի մասնակիցներից, բոլորը երեսով էին տալու Փեսային, որ քո գինին վերջացավ։ Էս ինչ տեսակի Փեսա էր, որ էս ինչ տեսակ հարսանիք արեցիր, որ չկարողացար ապահովեիր քո ժողովրդին գինին վերջացավ, եւ այս ամենը դառնալու էր Փեսայի համար մի ամբողջ կյանք երես ծածանքի առիթ։ Եվ հանկարծ Հիսուսը ներկա է Կանայի հարսանիքում, որտեղ գինին վերջացել է։ Կրկին անգամ ուզում եմ նշել, որ գինին ուրախության խորհուրդն է եւ Փեսայի ուրախությունը դադարեց։ Երեմիան ասում է, մեր ուրախությունը դադարեց։ Այսօր մարդիկ ասում են, մեր ուրախությունը դադարեց։ Սակայն որքան էլ այն դադարեց, համենայն դեպս մի հարց է բարձանում բոլորի համար։ Այսպես միշտ մնալու է, թե ինչ-որ մի բան կարող է փոխվել։ Եկեք միասին նայենք Հովհաննես ավետարան 2-րդ գլուխ 3-րդ խոսքը եւ այստեղից մի կարեւոր բան եմ ուզում նշել։ Երբ որ գինին պակասեց, Հովհաննես 2-րդ գլուխ եւ 3-րդ խոսքը, երբ որ գինին պակասեց, Հիսուսի մայրը ասաց նրան. «Գինի չունեն»։ Գինին վերջացել է։ Միգուցե այսօր ինչ-որ մեկը իր կյանքում տեսնում է, որ իր ուրախությունը պակասել է։ Միգուցե ինչ-որ մեկը տեսնում է, չկա ուրախություն ընտանիքում, չկա ուրախություն աշխատանքի մեջ, չկա ուրախություն կյանքում, որովհետև առողջության հետ խնդիր ունի, չկա ուրախություն երկրի մեջ, որովհետև երկրում քաղաքական վիճակը լարված է։ Մի խոսքով, ամենուրեք որտեղ շրջվում եւ նայում է, տեսնում է, չկա ուրախություն։ Հիմա Հիսուսի մայրը մոտեցավ եւ ասեց. «Գինի չունեն»։ Ինչ որ մեկն այսօր ասում է, ես էլ գինի չունեմ։ Ինչ որ մեկը միգուցե ասում է, իմ ուրախությունն էլ է վաղուց դադարել։ Իմ ուրախությունն էլ է կանգ առել։ Հիմա նայում ենք 6-րդ խոսքը։ Եվ նրա մայրն ասաց սպասավորներին. Ինչ որ ասեց ձեզ, արեք։ Այնտեղ 6 քարե կարասներ կային հրյաների մաքրվելու համար, որոնցից ամեն մեկը 2 կամ 3 մար էր տանում։ Դա չափման ուրեմն լիտրի չափման միավոր էր, մար էր տանում։ Հիսուսը նրանց ասաց. «Արդ կարասները ջրով լցրեք», եւ նրանք լցրեցին մինչեւ վերջ, եւ նրանց ասաց. «Հիմա արեք եւ տարեք սեղանապետին»։ Եկեք այստեղ կանգ առնենք մի պահ։ Հիսուսն ասեց. «Բերեք այդ քարե անոթները»։ Քարե անոթներ կային, որոնք լցված էին ջրերով, եւ այդ քարե անոթները բերեցին մեջտեղ։ Դրա մեջ ընդամենը ջուր կար։ Սիրելի եղբայրս եւ քույրս, միգուցե քո ուրախությունը դադարել է։ Միգուցե առաջ քո ներսում զեղեղող գինի կար։ Միգուցե առաջ քո դեմքին առողջ եւ ուրախ կայտար ժպիտ կար, բայց այն այսօր դադարել է։ Այն կարծես վերածվել է հասարակ մի ջրի։ Ես ուզում եմ ասեմ, միգուցե խնդիրների պատճառով քո սիրտը քարացել է։ Միգուցե որոշ խնդիրների եւ այսօր ինչու՞ չէ այսօր աշխարհում կատարվող բոլոր այս լուրերի տագնապները, որոնք միգուցե տալիս են քեզ վատ տեսություն ապագայի նկատմամբ, քո սիրտը սեղմվել է, քո սիրտը քարացել է ու քո ուրախությունը գինին վերածվել է ներսում հասարակ մի ջրի։ Ես ուզում եմ ասեմ, ընդունիր, որ այս քարե անոթը դու ես, ընդունիր, որ քո սիրտն է կարծրացել, ընդունիր, որ քո ներսի ուրախությունն է ջրի վերածվել, սակայն լավ իմացիր, այս պատմության մեջ բարի լուրը կայանում է նրանում, որ գինեգործը մեր կողքին է։ Ամեն, գինեգործը, հրաշագործը մեզ հետ է։ Եթե քո գինին ջրի է վերածվել, հոգ չունես, ես չգիտեմ ինչպես են աշխարհի մարդիկ մտածում, ես չգիտեմ ինչպես են իրանք գտնում։ Միգուցե ինչ-որ մեկը հարբեցողությամբ է, ինչ-որ մեկը թմրանյութերի, ինչ-որ մեկը մեկ ուրիշ բանի պատճառով է իր ներսը փորձում իր դատարկությունը լցնել ուրախությունով, սակայն մենք Աստծո որդիներս, եթե մեր մեջ է պակասել ուրախությունը, եթե մեր մեջ է եկել տխրություն, եթե ինչ-ինչ պատճառներով մեր գլուխն է կախնկել, եթե մենք էլ ունենք ապագայի նկատմամբ, չգիտես ինչու, այսօրվա տեսությունների պատճառով ապագայի նկատմամբ ունենք վատ տեսիլք, տխուր տեսիլք, վախ ունենք մեր ներսում, ես ուզում եմ քեզ ասեմ, թույլ տուր, որ այսօր առաջի հերթին քո քարե կարասը, քո քարե անոթը Տերը վերացի այն կավե անոթին, որի մասին Պողոսը Կորինթացիներում ասում էր, մենք բոլորս
փխրուն կավե անոթներ ենք, որքան էլ փխրուն ենք, որքան էլ կավե անոթներ ենք, կապ չունի, կարևորը որ իսկական գինին հենց կավե անոթի մեջ էլ պահվում է, ամեն, թույլ տուր որ այսօր Աստված քո կորած ուրախությունը ետ բերի, թույլ տուր որ քո գինին որ ջուր է դարձել կրկին վերացի գինու, ամեն, եւ եկեք շարունակենք նայելով երկրորդ գլխի նույն երկրորդ գլխի 9-րդ խոսքը, երբ Հիսուսն ասեց. «Տարեք այս ջրի անոթները, այս կարասներին տարեք եւ ցույց տվեք սեղանապետին», եւ նրանք տարան։ Կարծես այդ պահին ոչ մի արտասովոր բան տեղի չունեցավ։ Հիսուսը կանգնած էր, հարսանիք էր տեղի ունենում, հարս, փեսա, ուրախություն, ես չգիտեմ ինչ, եւ հանկարծ մի խնդիր էր եղել, որ դեռ այդ մասին ոչ բոլորն էին տեղյակ էր Հիսուսը, տեղյակ էր փեսան եւ տեղյակ էր սեղանապետը։ Եվ հանկարծ Հիսուսը շտկում է իրավիճակը։ Ներս է գալիս ով? Հրաշագործ Տերը, ամեն։ Հրաշագործ նա, որ գիտի ինչպես ջուրը գինի սարքի քո, նա գիտի ինչպես քո աչքերի արցունքները սրբի, նա գիտի ինչպես քո կոտրված սիրտը վերանորոգի, նա գիտի ինչպես քո թաց աչքերը չորացնի, նա գիտի ինչպես քո թուլացած վայր ընկած ձեռքերը, դողդողացող քո ծունկերը, քո կախված գլուխը, ինչպես Տերը բարձրացնի։ Հիսուսն այստեղ է, ամեն, ես չգիտեմ աշխարհը, ինչ հույսով, ինչ հավատքով, ում վրա, ինչի վրա է ապրում, սակայն մեր հույսը եւ մեր հավատքը եղել եւ մնում է Տերը, ամեն, եւ այսպիսով 10-րդ խոսքը կարդանք։ Եվ տարան ուրեմն վերակացուն այն գինի դարձած ջուրը, ուրեմն գինի դարձած ջուրը ճաշակեց սեղանապետը եւ չգիտեր թե ինչ տեղից է, բայց սպասավորները գիտեին, որ ջուր էին լցրել մեջը, սպասավորները տեղյակ էին, որ կարասների մեջ ջուր էր, սակայն շատ զարմացավ սեղանապետը, շատ զարմացավ, երբ որ ջուրը խմելուց տեսավ, որ ջուրը վերածվել է գինու, եւ ասաց, ես տեղյակ էի, որ սրա մեջ ջուր է, ես ինչ պատահեց։ Սեղանապետը փեսային կանչեց եւ նրան ասաց. ամեն մարդ առաջ, ինչպես ես պատմեցի, ամեն մարդ առաջ լավ գինին է տալիս, ու որ երբ որ հարբում են, այն ժամանակ վատն է տալի։ Դու լավ գինին մինչև հիմա պահեցի, ուրեմն, սա գրված է, հետո եղավ նշանների սկիզբը։ Կրկին անգամ կոչ եմ ուզում անել, եթե դադարել է քո ներսում գինին, եթե իրականում քո ներսում կա տխրություն, տխրություն է քեզ բերել նաև միգուցե քո մենակությունը, տխրություն է բերել քո կորցած աշխատանքը, տխրություն է բերել քեզ ինչ որ որևէ մի հատ խնդիր, միգուցե ընտանիքում, անձնական, միգուցե եթե ծնող ես երեխաներիդ հետ, եթե երեխա ես ծնողներիդ հետ եւ այլն, ինչևից է, եթե դադարել է քո գինին, միշտ էլ ուրախություն կա, միշտ էլ պատասխան կա, միշտ էլ կարող է Տերը քո գինին թարմացնել, միշտ էլ կարող է Տերը բերի քո ներսում զորավոր մի ուրախություն, ասա ինչպես, եթե դու այսօր մի կարևոր ճշմարտություն որդեգրես քո համար, այս աշխարհից լավ բան մի սպասիր, լավ բաները եղել են 2000 տարի առաջ, գիտես ոնց, երբ 2000 տարի առաջ Բեթլեհեմում ծնվեց Աստծո որդին, մեզ համար որպես փրկիչ, երբ Գողգոթայում նա մեր մեղքերի համար չարչարվեց եւ մեր դատաստանը եւ մեր դատը իր վրա վերցնելով մեզ ազատ արձակեց եւ երրորդ բանը, որ եղել է այս աշխարհում լավ բան, դա երբ ձիթենած սարի վրա Հիսուսը համբարձվելուց առաջ աշակերտներին ասեց. ես գնում եմ, բայց ձեզ մենակ չեմ թողնի, կուղարկեմ Սուրբ Հոգուն, որքան էլ երկրում խավար կա, որքան էլ երկրում լաց կա, որքան էլ տեղ երկրներում ասեն ամերիկյան ողբերգություններ, չգիտեմ ինչ ողբերգություններ, որքան էլ թմկաբերդի մեջի առումի թափառական աշուղը կրկին ասի դադարեց մեր ուրախությունը, մեր երգն ու պարը, մեր խաղը դադարեց, հավատացյալ ժողովրդի համար միշտ եղել եւ կա հույս, քո գինին ավարտվել է, քո ուրախությունը դադարել է, հոգ չէ, Հիսուսն այստեղ է, կրկնում եմ, մի սպասի լավ բաներ աշխարհից, ամեն լավ բաներ եղել են 2020 տարի առաջ, եւ ամեն լավ բաներ կարող են քեզ հետ լինել այսօր, հենց հիմա, եթե դու թույլ տաս, եթե քո սիրտը բացես այսօր Տիրոջ առաջ, եթե գաս քո ներքին սենյակ եւ ասես Տեր, այո, ես ուզում եմ աշխարհից լավ բաներ սպասում, դու քո խոսքում ասել ես, որ այս աշխարհում ինչու է աշխարհը չարության մեջ, բոլորը հարցնում են, ինչու է այսքան չարություն, ինչու է այսքան մահ, ինչու է այսքան դաժանություն, ինչու է այսքան ատելություն, ինչու է այսքան խռովություն, նախանձ, անպատիվ բաներ, ինչու է այսքան անօրենություն։ Հովհաննես ավետարանի չպատասխանում է իր թղթերից մեկում, որովհետև աշխարհը դրված է չարության վրա։
Այսօր աշխարհի մեջ հիմք աշխարհի չարությունն է։ Ահա թե որն է պատասխանը։ Եթե հիմքը չարությունն է, ապա սիրելի եղբայրս քույրս, բարեկամները, որտեղից եք սպասում։ Որտեղից եք սպասում ուրախությունը։ Ուրախությունը վերևից է։ Գիտեք, օրեր առաջ այստեղ Ամերիկայում Լոս Անջելեսում ապրող մի բլոգեր իր ինչ-որ քարոզչություն էր անում եւ խոսում էր այս ժամանակների մեջ կատարվող Ամերիկայում կատարվող դեպքերի մասին։ Մի բան ասեց, շատ շուտով Կալիֆոռնիան վերածվելու է դրախտի։ Ես ուղղակի ապշեցի, որ լսեցի սա։ Ասեց Կալիֆոռնիան վերածվելու է դրախտի եւ բոլորը գրում էին փառքաստություն, այո, այդպես է լինելու, այն էլ որտեղ Կալիֆոռնիայում, այն էլ որտեղ Ամերիկայում դրախտի է վերածվելու։ Ես չգիտեմ, միթե Աստվածաշունչը նման բան մեզ գլխի է գցե, որ կարող է այս ժամանակներում, երբ ամեն ինչ գնում է իր տրամաբանական ավարտին, կարող է Կալիֆոռնիան հանկարծ վերածվել դրախտի եւ բոլորը գրում էին եւ ապրես, այո, եւ այլն։ Գիտեք, երբ ինքը սա ասեց, ես հիշեցի մեր մանկության ժամանակ, երբ երեկոյան մի տատիկ էր գալիս, հա, բոլորի փողոցներով անցնում էր եւ ասում էր. «Սարի ծամուն ծախեմ, շաքարակլոր ծախեմ»։ Հիշում եք, բոլոր նրանք, ովքեր իմ հասակակիցներն են, կհիշեն։ Բոլորիդ բակերում նման տատիկներ շրջել են, հատկապես երեկոյան ժամը 5-ից 6-ից հետո, որտեղ ձեր ծնողները տանն էին, իրանք պետք է մուծեին, դրա համար այդ ժամին էին գալի։ Ես հիշեցի մի հատ այդ տատիկի ձեռքի վաճառվող ուրեմն կարմիր խնձորներ կային, հիշում եք, շաքարապատած, քաղցր, կարմիր, պլպլան, շատ մենք սիրում էինք այդ կարմիր խնձորը, հա, 10 կոպեկ արժեր, հիշում եմ, վազում էինք անմիջապես սարի ծամոնի հետ միասին այդ կարմիր խնձորն էինք առնում, ապակուպես պլպլան, քաղցր, համով, բայց երբ որ կծում ուտում էինք, երբեմն մեջի խնձորը, երբեմն չէ, շատ հաճախակի, խնձորը մեջի կամ որտնած էր լինում, կամ թթու։ Մենք հասկանում ենք, որ պահի տակ խափնվեցինք։ Այդ կարմիրը խափեց մեզ, այդ գովազդը խափեց մեզ։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, մեջինը թթու էր, մեջինը որտնած էր։ Բարեկամներ, ես այս աշխարհից լավ բաներ չեմ սպասում։ Ու գիտեք ինչ ասեմ, ճիշտ եմ անում, որ չեմ սպասում։ Իմ բոլոր սպասելիքները վերից է։ Աստծո խոսքը Տիմոթեոսի թղթում ասում է, որ զգուշացեք, կա աստվածաշնչյան կարևոր նախազգուշացում, որ շաքարով ծածկված քարոզչությունը վտանգավոր է ձեր հոգու համար։ Գիտեք, Պողոս առաքյալը Տիմոթեոս թղթի 2 Տիմոթեոսի 4:3-ից 4-ում այդ մասին գրվում է, որ վերջին ժամանակներում այսպես առասպելներ եւ այլն, բլա այս կարգի բաներ կլինեն, երկրի վրա դրախտ կլինի։ Գիտեք, երկրի վրա դրախտ կլինի այն ժամանակ, երբ Քրիստոսը թագավորի։ Որովհետև երբ թագավորը կգա իր թագավորությամբ, ո՞րն է Աստծո թագավորությունը։ Մենք շատ անգամ հարցնում ենք. գիտես ինչ է Աստծո արքայությունը, գիտես ինչ է Աստծո թագավորությունը, Աստծո թագավորությունը, Աստծո արքայությունը ուտելիք եւ խմելիք, հագնելիք, շոշափելիք չէ, Աստծո արքայությունը արդարություն է, արդարություն է, խաղաղություն եւ ցնծություն Սուրբ Հոգով։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Ահա ինչ է Աստծո արքայությունը։ Երբ լավ կլինի երկրի վրա, երբ թագավորը գա եւ գա իր թագավորությամբ, այն ժամանակ դու կարող ես որտեղ որ ապրես, քո տեղը կոչես դրախտ, քո տեղը կոչես արքայություն, այո, բայց այսօր ոչինչ պետք չի սпасել այս աշխարհից։ Ես ուզում եմ ասել, որ ավարտելուց առաջ, սիրելի բարեկամներ, իմ այսօրվա կոչը միգուցե կարճ է, բայց կարևոր չի կարճ է թե երկար է, կարևորը այն է, որ համատարած մի տխրություն կա բոլորի մեջ, համատարած մի տխրություն, որ այնքան տխուր է, նայում ես բանկում է կանգնած մարդը նույն տխուրն է, առևտրի սրահում է կանգնած նույն տխուրն է, անգամ ինչ որ առիթների են հրավիրված գնում են, նստած են նույն տխուրն են, ինչու որովհետև գիտի վաղվա գալիքը ինչ է լինելու, ինչու որովհետև գիտի ինչերի մեջով անցանք։ Գիտեք 2020 թվականը, կարծես այս տարի գողացավ մեր միջից, մեզանից գողացավ, եւ եթե 2020-ը գողացավ մեր միջից, գողացվան նաեւ շատերի երազանքները, որքան մարդիկ 2020-ի սկզբից ծրագրեր ունեին, երազանքներ ունեին, շատ լուրջ պլաններ էին ապագայի նկատմամբ պլանավորել, բայց սահմանափակման պատճառով եւ COVID-19-ի պատճառով մեր բոլորի ծրագրերը, մեր բոլորի երազանքները կարծես խոշոր քայլերով ետ գնացին։ Սակայն այստեղ նույնպես ունեմ քեզ բարի լուր ասելու։ Դա այդքան էլ այդպես չէ։ Ես չգիտեմ աշխարհի մարդիկ որքանով մեծ ցավ են քաշում այսօր այս կատարված, իհարկե բոլոր այն մարդիկ, ովքեր մահացան այս համաճարակի արդյունքում, մենք բոլորս էլ ցավ ենք ապրում, որովհետև
Ամեն երկրից, ամեն ազգից էլ, որտեղից էլ որ մահացել են մարդիկ, ոչ թե կենդանիներ, եւ դա մեծ կորուստ է ցանկացած երկրի եւ ցանկացած ազգի համար։ Սակայն ես ուզում եմ վերադառնալ կրկին Աստծո ժողովրդին, վերադառնալ ձեզ եւ ասել. մեծ հույս եւ ուրախություն կա բոլոր նրանց, ովքեր Տիրոջ մեջ են։ Ինչ էլ որ լինի հավատացյալների հետ, մի բան ասեմ ձեզ, սիրելի եղբայրներ եւ քույրեր, այդքան մի վախեցեք։ Ապրենք էլ, ապրելու ենք Հիսուսի հետ, մեռնենք էլ, էլի մեկ ակնթարթում հայտնվելու ենք Աստծո փառքի մեջ։ Այնպես որ երկու դեպքում էլ հավատացյալները շահելու են։ Պարզ է, ապրենք էլ, մենք ունենք հավիտենական հույս, մենք ունենք հավիտենական ուրախություն, մենք ունենք Տեր, որ գիտենք, որ հետո Տերը նաև գալու է իր ժողովրդին տանելու այս աշխարհից, այս ցավից, այս տառապանքից, լացից, կոցից եւ այլն, ու մենք այլևս թափառական աշուղի երգը ու թափառական աշուղի նվագած խաղը չենք լսելու, որովհետեւ մենք գնալու ենք արքայություն, որտեղ թագավորում է նրա փառավոր ներկայությունը։ Բայց եթե մեռնենք էլ, ելի ենք գնալու երկինք։ Ամեն դեպքում էլ մենք շահել ենք։ Ամեն Հալելույա, փառք Տիրոջը։ Եվ կրկին անգամ ուզում եմ ասել քեզ, եթե քո գինին վերջացել է, թե ուրախությունդ է դադարել, մտիր իրականում այսօր ներքին սենյակ, խմիր նրանից, լցվիր Տիրոջից, Սուրբ Հոգին այստեղ է, խնդրիր ասա Սուրբ Հոգի, ես ուզում եմ իմ անոթները, որոնք իմ անոթը, իմ սիրտը, որը քարացել այս խնդիրներից Տեր, ու իմ ուրախության փոխարեն հասարակ լաղլաղան ինչ որ ջուր կա իմ ներսում Տեր, ես աղոթում եմ ինչպես կանայի հարսանիքում, այնպես էլ այսօր իմ ծնկներիս վրա աղաղակում եմ քեզ Տեր, իմ ջուրս գինու վերածի, թող վերադառնա իմ ներսում կյանքի նկատմամբ ուրախությունը, կյանքի նկատմամբ հետաքրքրությունը, ես կրկին ուզում եմ վայր ընկած տեղիցս վեր կենալ եւ նոր ծրագրեր, ավելի օրտնյալ, ավելի զորավոր, ավելի հավատքով համեմված, ավելի ուժեղ, ավելի լայն, ավելի խոշոր ծրագրեր մշակել ապագայի նկատմամբ, որովհետև գիտեմ մի բան, որ քայլում եմ քեզ հետ Տեր։ Գիտեմ մի բան, որ իմ Տերը դու ես։ Իմ բոլոր սպասելիքները քեզանից է։ Գիտեք, Սաղմոսներից մեկում Դավիթը 121 Սաղմոսում ասեց հետևյալը. Իմ բարձրացնում եմ իմ աչքերը եւ նայում եմ դեպի երկինք, ահա նայեք, որտեղից է գալիս Դավթի ուրախությունը, ահա նայեք, որտեղ են նա գտել ուրախության, երջանկության, արդարության, խաղաղության, ցնծության, օրհնության աղբյուրը, անվերջ աղբյուր, որը անընդհատ աճում է եւ չի պակասում։ Նախորդ ծառայությանը ես Երեմիա մարգարեից մի համար հիշեցրեցի, բոլոր նրանք ովքեր առաջին անգամ են այսօր այս ծառայությանը միացել կրկին հիշեցնում եմ, Երեմիան ասեց. Տիրոջ ողորմությունները եւ շնորհներն են, որ պահեցին մեզ, որ չկործանվեցինք, եւ Աստծո շնորհքը ու ողորմությունը ամեն առավոտ թարմանում է, այսինքն նրա շնորհքն ու ողորմությունը աճում է, ոչ թե նվազում։ Այդ իսկ պատճառով դու Դավթի նման կարող ես ասել. ես բարձրացնում եմ իմ աչքերը դեպի սարերը ու նայում եմ վեր։ Դավիթը սարերից չէր ակնկալում, կարծում եմ հավատում ես, սարերից չէր ակնկալում իր սպասելիքները, Դավիթը ակնկալում էր սարերը ստեղծող, սարերից վեր գտնվող, երկինքն ու երկիրը արարող Աստծուց, ասում էր իմ ուրախությունը, իմ սպասումները վերից է, Տերից է, ամեն, մեր օգնությունը, մեր ուրախությունը Տերից է։ Եվ մեկ Սաղմոս հետո նա ասում է. ես ուրախանում եմ, երբ ինձ ասում են արի գնանք Տիրոջ տուն։ Ահա թե որտեղ էր Դավիթի ուրախությունը, կամ ավելի ճիշտ այսպես ասենք, ահա թե որտեղից էր սկսվում Դավթի ուրախությունը, ասաց երբ ինձ ասում են արի գնանք Տիրոջ տուն, այժմ սիրտս ուրախանում է, որովհետև դու երկնային հացը ստանում ես Աստծո տանը, որովհետև Աստված ճրագակալներին, իր որդիներին այցելում է իր տանը, այո, Աստված այցելում է իր որդիներին իր տանը, որտեղ է բնակվում Աստված, որդիների համայնքում, սուրբերի ժողովքում, ինչպես Սուրբ Գիրքն է ասում, ամեն։ Նա գալիս է լվալու, նա գալիս է մաքրելու համար։ Ահա թե ինչու էր Դավիթը ուրախանում, երբ երբ ինձ ասում են արի գնանք Տիրոջ տուն, սիրտս ուրախանում է, որովհետև ամեն ուրախություն սկսվում է Աստծոց։ Ամեն ուրախություն Տեր Հիսուսի մեջ է, ամեն ուրախություն հոգու մեջ է, ամեն ուրախություն, արդարություն, խաղաղություն, սրանք են քեզ պետք, չսպասես աշխարհից, աշխարհը քեզ չի տալու դա։ Աշխարհում կա լաց, ցավ, աշխարհում կա ատամների կրճտոց, աշխարհում կա տառապանք, աշխարհում կա հառաչանք, ցավերից հառաչանքներ,
Սակայն այդ բոլոր ցավերը, այդ բոլոր տառապանքները, այդ բոլոր արցունքները Տերը անձամբ քո աչքերից չորացնելու է։ Գիտեք, սա ոչ թե վեպ է Թումանյանի, սա ոչ Թեոդոր Դրայզերի վեպն է, ոչ Թումանյանի Թանկաբերդի առումն է, սա խորը, ֆունդամենտալ, աքսիոմատիկ ճշմարտություն է, չենթարկվող բեկման։ Ամեն արդարություն, խաղաղություն միայն Տիրոջից սպասի։ Լավ, թե չէ ես քեզ խորհուրդ կտամ այս աշխարհի վրա հույսը չդնես, այս աշխարհից շատ բաներ չսպասես, լավ, որովհետև աշխարհը չունի քեզ ոչ մի լավ բան տալու։ Երեմիան ասաց. դադարեց մեր գինին Տեր, այսինքն դադարեց մեր ուրախությունը Տեր։ Սակայն ուզում եմ քեզ ասեմ, կարող է ինչ-որ մի ժամանակով դու տխրել ես, կարող է ինչ-որ մի ժամանակով քո սիրտդ նեղվել է, կարող է ինչ-որ մի ժամանակով դու ես շատերի նման կծկվել ու ասել ես. երբ այս ամեն ինչ կփոխվի Տեր, երբ այս ամեն ինչը կփոխվի Տեր, ես ուզում եմ մի բան ասեմ, կանայի հարսանիքում մի շատ կարևոր բան է նկարագրված, գրված է սեղանապետը զարմացավ, երբ որ տեսավ կարասնարարը տեսավ կարասների մեջի հասարակ ջուրը, քարե կարասների մեջի հասարակ ջուրը վերածվել էր հարբեցնող գինու։ Ես ուզում եմ ասել, վերցրու այս մարգարեական խոսքը քեզ համար, որ այս տարի քո սեղանապետը հանկարծակի է գալու, որովհետև հրաշագործ Հիսուսը, որը կանայի հարսանիքում որակյալ, հարբեցնող, զարմացնող, ապշեցնող, ներկաներին ապշեցնող, սեղանապետին հանկարծակի բերող, գինի տվեց Փեսային եւ այդ պահին Փեսայի ամոթը մի ամբողջ կյանքի համար, որ պիտի ապրեր ու կրեր, վերառավ իր վրա, վերառավ Փեսայից։ Ես ուզում եմ ասեմ, այդ նույն Հիսուսը երեք այսօր հավիտյան նույնն է, այդ նույն Հիսուսը հրաշագործ իր զորությամբ չի փոխվել, այդ նույն Հիսուսը քո պարզ ջուրը ներսի վերածելու է հարբեցնող գինու, ամեն, ես ուզում եմ ասեմ, քո սեղանապետը, քո թշնամին, սեղանապետը դա թշնամու խորհուրդն է, քո թշնամին այս տարի հանկարծակի է գալու, նայեք, այս արդեն տարվա 6-րդ ամիսն է, ասենք տարին արդեն կիսվել է, այո, տարին կիսվել է, սակայն դեռ մենք կես տարի ունենք ապրելու, еще не вечер, դեռ կես տարի ունենք ապրելու, ես ուզում եմ ասել, եթե վերցնես այս խոսքը, եթե դու պահես այն քո սրտի մեջ եւ ասես Տեր, վերցնում եմ այս մարգարեական խոսքը եւ ես ուզում եմ իմ սեղանապետին, իմ թշնամուն այս տարի անակնկալի բերես, բեր իմ կյանքում սարմացնող, հարբեցնող, գլխապտույտ բերող գինի իմ կյանքում, բեր այն ուրախությունները, որոնց տարիներով սպասել եմ, բեր այն աղոթքից պատասխանները, որ միգուցե ինչ որտեղ մտածել եմ, որ սրանք այլևս չեն պատասխանվի, որ սրանք այլևս չեն էլ իրականանա իմ կյանքում, բայց ես աղոթում եմ իմ թշնամուն հանկարծակի բերես Տեր, աղոթում եմ, որ այս տարի իմ կյանքում ես ուրախությունից Տեր ամեն տեղ կանգնեմ եւ ամեն անկյունից քեզ գովեմ, աղաղակեմ, որ իրականում Հիսուսը հրաշագործ է, որ նա եկավ իմ կանը, եկավ իմ տուն, երբ իմ գինին էր ավարտվել, երբ ես էի շատերի մոտ գլուխս կախման գալի ասելով, այ կտեսնեք, Տերը իմ աղոթքը կպատասխանի, գիտեք ես աղոթում եմ, գիտեք ես ծոմ եմ վերցրել, գիտեք ես հավատում եմ, ես սպասում եմ, այսպես այնպես Տերը կանի։ Եվ մարդիկ ծիծաղացել են քո վրա եւ ասել են, բա ուր այն քո աղոթքների պատասխանը, բա ուր այն քո զոհերը, բա ուր այն քո խանդավառության վկայելը, թե Հիսուսը հրաշագործ է, Հիսուսը իմ Աստվածն է, նա հրաշքներ է գործում, հա? Նա երեք այսօր հավիտյան նույնն է, բա ուր է։ Ես ասում եմ պահիր այս խոսքը եւ տես, այն բոլոր իրադարձությունները, վատ իրադարձությունները, որոնք այսօր պատտվում են քո ճակատագրի կողքը, չեն կարողանալու հաղթեն քեզ միակ պատճառով եւ այն պատճառով, որ Աստված պատրաստվում է քո ջուրը գինիի վերածի, որպեսզի քո սեղանապետը, տեսնելով քո ուրախությունը, տեսնելով քո ուրախությունից հարբած քո վիճակը, հանկարծակի է գալու։ Ամեն, Փառք Տիրոջը, եթե համաձայն ես գրի այո, եթե համաձայն ես ուրեմն գրի ամեն, Փառք Տիրոջը։ Եվ այսպիսով, սիրելի բարեկամներ, եկեք աղոթենք եւ ասենք Տեր, ես ուղղակի սխալվել եմ Տեր, որ աչքերս ուրիշ տեղ եմ բարձրացրել ու նայել, աչքերս
Առել եմ պետության վրա, մտածել եմ, որ սահմանադրական օրենքի փոփոխություններից հետո ամեն ինչ լավ կլինի, մտածել եմ, որ այս պրեզիդենտը գնա մյուսը գա, այն ժամանակ լավ կլինի, մտածել եմ, որ այս վարչապետը գա, մյուս վարչապետը գնա, այն ժամանակ լավ կլինի, մտածել եմ Տեր, որ ամեն ինչ որ երկրում լավ լինի, խաղաղ լինի, ես երջանիկ կլինեմ, իմ բոլոր երազանքները կիրականանան, մտածել եմ, երազել եմ, սպասել եմ, եւ հետո տեսել եմ Տեր, ես ստացել եմ դրա իսկը հակառակը, կռիվ, պատերազմ, անխաղաղություն, քաղաքական դաշտում լարվածություն, ընտանիքում լարվածություն, տնտեսական ճգնաժամ, կորոնավիրուսի վախ երկրորդ ալիքի նկատմամբ, կրկին սահմանափակումներ եւ այլն, եւ ես կոտրվել եմ Տեր, եւ ես Երեմիայի պես այսօր ասում եմ քեզ, իմ գինին վերջացել է Տեր, իմ ուրախությունը դադարել է Տեր, եկեք իմ տուն, եկեք իմ կանա Տեր, ես կանայում, իմ ներքին սենյակում, կսպասեմ այսօրվանից քեզ, կսպասեմ, որ հարբեցնող, որ հարբեցնող, որ ուրախություն բերող գինի լցնես իմ այս հողեղեն, իմ այս կավեղեն անոթիս մեջ։ Եկեք աղոթենք, հալելույա, եկեք աղոթենք, եկեք խոնարենք մեր գլուխները և աղոթենք, լավ, հալելույա։ Հալելույա, փառքեստեր Հիսուս։ Մենք աղոթելու ենք այսօր, որ մեր գինին կրկին զեղեղվի մեր ներսից։ Մենք աղոթելու ենք, որ Տերը մեր ներսի, մեր տիկերը մաքրի։ Տերը մեր տիկերը մաքրի։ Մեր ներսը մաքրի եւ բերի մի նոր զեղեղող գինի, մի նոր անուշահամ գինի, լավ ուրախացնող գինի, վերջապես քեզ քո տխրությունից ոտքի կանգնեցնող գինի, վերջապես քեզ քո տխրությունից ուրախացնող գինի։ Ես այնքան մեծ ցավով եմ նայում այսօր Հայաստանին։ Ես այնքան մեծ ցավով եմ նայում, այնքան քիչ ժողովուրդ կա մեր երկրում։ Եվ եղածն էլ այնքան կոտրված են, եղածն էլ հասարակ, կտոր, փոքր, ինչ-որ չնչին գումարներով ապրող, չնչին գումարներով ուրախացող, քայլում են ժողովուրդը գլխիկոր։ Եվ ես միշտ ասում եմ Տիրոջը, Տեր, ամեն անգամ երբ աղոթում եմ, եւ ամեն անգամ երբ մեր աղոթքի թիմով բարձրանում ենք աղոթքի սարը եւ աղոթում Հայաստանի համար, ես չեմ կարողանում աղոթել առանց արցունքների։ Եվ միակ բանը, որ խնդրում եմ Տիրոջը, Տեր, բեր իմ ժողովրդի մեջ զեղեղող գինի, բեր իմ ժողովրդի մեջ ուրախություն, բեր մեր ժողովրդի մեջ նույն կրկին անգամ թող ամեն տնից, ամեն մուտքերից հնչի դհոլ զուռնայի ձայնը, թող դպրոցական նստարանները լցված լինեն դպրոցականներով, թող սեպտեմբերը օրհնյալ սեպտեմբեր լինի բոլոր դպրոցականների համար, թող բոլոր մանկապարտեզներում ակտիվորեն լսվեն մանկան ճիչերը, թող Երուսաղեմը սկսվի քաղաքում, թող ժողովուրդը այդ թարմը ու նոր գինու պատճառով ուրախությամբ ապրի, ուրախությամբ կառուցի, ուրախությամբ կերտի իր հայրենիքը, իր ապագան, իր տունը։ Երկնային Հայր, մենք աղոթքով գալիս ենք քո առջև, որդու Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Մենք խնդրում ենք Տեր, այն դժվարությունները, այն պրոբլեմները, որ վրա են հասել այսօր համարյա ամբողջ երկիր մոլորակին Տեր, այնպիսի տպավորություն է, որ չկա միտեղ, որ խաղաղ լինի, չկա միտեղ, որ հանգիստ լինի Տեր։ Մենք աղոթում ենք ամեն մեկս այնտեղից, որտեղից այսօր այս պատգամը լսում ենք Տեր, եւ աղոթում ենք մեր ընտանիքների, աղոթում ենք մեր երկրի, մեր հայրենիքի խաղաղության, պաշտպանության համար, որովհետև եթե երկրում չկա խաղաղություն, եթե ընտանիքներում չկա միաբանություն եւ խաղաղություն, մենք չենք կարող լինել ուրախ։ Մեր սիրտը չի կարող լինել ուրախ։ Մենք չենք կարող լիակատար, լիաթոք ծիծաղալ եւ ուրախանալ։ Չկա խաղաղություն, չկա արդարություն։ Սակայն Տեր, մենք սխալ տեղից ենք այն փնտրում։ Մենք սխալ տեղում ենք այն փնտրում, Տեր։ Այսուհետև ուզում ենք մենք Դավիթի պես մեր աչքերը շտկել Տեր Հիսուս ու նայել վեր, սարերից վեր,
որտեղ բնակվում է մեր Տերը, նայել եւ ասել Տեր Հիսուս, միգուցե մեր գինին դադարել է, միգուցե մեր ուրախությունը դադարել է, բայց խնդրում ենք Տեր, վերանայիր Տեր, մեր կավերանոթների այդ պարզ ու հասարակ ջուրը եւ այն վերածելով Տեր ուրախության գինո։ Թող ուրախությունից հարբի մեր սիրտը Տեր, թող ուրախությունից լցվեն մեր աչքերը Տեր, թող ուրախությունից թրջկոտեն բոլոր իրանց կանգնած տեղերում Տեր, թող վերջապես այս ժողովուրդը Տեր կարողանա լիաթոք շնչել առանց վախերի, առանց անհանգստությունների, թող նրանց ուրախությունը Տեր չլինի միօրյա, ատներազովի Տեր, բեր մեր մեջ ուրախություն, մեր սպասելիքները վերիցը, մեր սպասելիքները քեզանիցը։ Մենք գիտենք, որ Աստծո արքայությունը դա արդարություն է, դա խաղաղություն եւ դա ցնծություն, որովհետեւ երբ կա արդարություն Տեր, կա խաղաղություն, ու երբ կա խաղաղություն, մեր սրտերը ուրախ են, թող կա ուրեմն քո թագավորությունը մեր մեջ Տեր Հիսուս, մենք սա խնդրում ենք քեզ Տեր, խնդրում ենք խոնարհաբար, խնդրում ենք աղարսելով քեզ Տեր, թող կա քո խաղաղությունը, թող կա քո թագավորությունը մեր երկրի մեջ, մեր ազգի մեր մեջ, մեր հայրենիքի, մեր ընտանիքի բոլոր անդամների մեջ Տեր, թող ամենուրեք լինի սեր, թող ամենուրեք լինի ուրախություն, թող ամենուրեք Տեր անդադար հնչեն, կարկաչուն մանկան, ճիչը եւ ուրախությունը ու ձայները Տեր, փառքես Տեր Հիսուս, մենք հավատում ենք Տեր, հույսը ամոթով չես թողնի, մենք միշտ ապավինել ու հուսացել ենք քեզ Տեր, եւ այսուհետև էլ, որքան էլ ապրենք այս երկրի մեջ, որքան էլ ապրենք այս աշխարհում, կշարունակենք կրկին հուսալ քեզ, կրկին նայել քեզ, կրկին սպասել քեզ եւ ամեն ինչ սպասել միայն քեզանից, որովհետեւ ամեն բարի բան եղել ու դեռ կլինի էլ մեզ հավատացողներիս համար երկնքից։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Ողջ փառքերը լինի Հորը Որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն, փառք Հիսուսին։ Սիրելի բարեկամներ, մենք լուր ենք ստացել, որ հաջորդ կիրակի Դամսի 29-ն է լինելու, ուրեմն հունիսի 29-ին մեր եկեղեցին արդեն իրավունք է ստացել ծառայելու իր եկեղեցու շենքում, հնարավոր է, որ սա այստեղ ուղիղ եթերում Facebook-յան հարթակից մեր վերջին ուղիղ եթերի ծառայությունն է եւ հնարավոր է նաեւ ոչ, որովհետեւ եթե կարողանանք միանալ մեր եկեղեցուց ուղիղ կապով կմիանանք անպայման ձեզ, շնորհակալ ենք, որ դուք որերորդ ծառայությունն է արդեն ձեր մասնակցությունն եք բերում, ձեր աջակցությունն եք ցուցաբերում, գրում եք ձեր շատ քաջալերող եւ ոգեվորող ուրեմն մեկնաբանություններն եք թողնում այստեղ, շնորհակալ ենք բոլորի համար։ Միևնույն ժամանակ ուզում եմ խնդրել, որ եթե միացել եք մեզ, եթե մեր էջը այցելում եք եւ հետևորդներն եք Revival Church of Hollywood եկեղեցու էջի, ապա այդ էջու, երբ որ մտնում եք էջը, տեսել եք երևի աջ կողմում մի փոքրիկ պատուհան կա, որտեղ դրված է եւ հայտարարությունը դրված, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին հետևյալ հղումին Revival Church of Hollywood, կխնդրեմ, որ անպայման բաժանորդագրվեք նաև մեր YouTube-յան ալիքում, որտեղ մեր բոլոր ծառայությունների եւ մեր եկեղեցու բոլոր ստեղծագործությունների եւ ամեն ինչի համար, անցուդարձի համար կտեսնեք այնտեղ տեղադրված տեսանյութերը։ Ինձ մնում է կրկին ասել ողջ բարքերը Տերը, Տեր Հիսուսին, շնորհակալություն բոլորիդ ուղիղ կապով ինձ միանալու համար, ձեր ներկայության համար, լի օրհնություններ եմ մաղթում ձեզ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, եղեք օրհնված։